Մեկ նամբյոնից անպար կեշտ ակնար կարեց, էլի երեք տարով աղկացած հասկացում կա, երկրորդը անպար կեշտ արտահայտություն, երրորդը հարվածեց. Չի կարելի թե բավական է, էլի սահազգային ժողով է։ Այոյանք սպառնալիք, ապտակ ու քաշքշոց եղել են նաև 5-րդ և 6-րդ գումարման խորհրդարաններում, բայց հիմնականում դահլիճից դուրս։ Համբալի մեկը։ Կատամ ծանոթ փոքր, բայց պապաներին պետք է անպայման ճարվի և գլխատվի։ Այս խորհրդարանում էթիկայի խախտումները գրանցվել են դահլիճում, ամբիոնի մոտ, ամբիոնին։ Այլևս հնարավոր չէ հանդուրժել և էթիկայի հանձնաժողովը այլևս օրհասական պահանջ է դարձել։ 7-րդ գումարման ազգային ժողովում էթիկայի հանձնաժողով չի ձևավորվել։ Էթիկայի առաջին հանձնաժողովը ձևավորվել է 5-րդ գումարման ազգային ժողովում։ Յուրաքանչյուր խմբակցությունից մեկ ներկայացուցիչ, յուրաքանչյուր նստաշրջանի մեկնարկին։ Պատգամավորը պետք է հարկարլից վերաբերմունք ցուցաբերի ոչ միայն իր դիմախոսների, այլ նաև բոլոր այն ուղղած հետ, ու մեջ շփվում է ի պաշտոնը։ Պատգամավորի էթիկայի կանոնները սահմանվել են ազգային ժողովի կանոնակարգ օրենքով։ Հանձնաժողովին դիմել կարող էին պատգամավորները, քաղաքացիները, հասարակական կազմակերպությունները։ Ընդամենը 4 նստաշրջանից բաղկացած 6-րդ գումարման ազգային ժողովում էթիկայի հանձնաժողով չի ձևավորվել։ Գեղամյան Փաշինյան հայտնի միջադեպի առիթով էթիկայի հանձնաժողով ստեղծելու մասին հարցի քննությունը պետաիրավական հանձնաժողովի նիստում մնացել է անավարտ։ 2016 թվականին փոխված ազգային ժողովի կանոնակարգ օրենքը էթիկայի հանձնաժողովին տալիս է նոր ժամանակավոր հանձնաժողովի կարգավիճակ։ Ժամանակավոր հանձնաժողովը կարող է ստեղծվել առանձին օրենքների, ազգային ժողովի որոշումների, հայտարարությունների և ուղերձների նախագծերի, պատգամավորական էթիկային առնչվող հարցերի քննարկման և դրանց վերաբերյալ ազգային ժողովի եզրակացություններ ներկայացնելու համար։ Պատգամավորական էթիկային առնչվող հարցի վերաբերյալ ժամանակավոր հանձնաժողովի եզրակացությունը ազգային ժողովի նիստում չի քննարկվում, այն տեղադրվում է ազգային ժողովի պաշտոնական ինտերնետային կայքում։ Էթիկայի հանձնաժողով կարող է ստեղծվել ազգային ժողովի որոշմամբ որևէ խմբակցության ներկայացրած նախագծով, այն կարող է գործել 2, հարկեղած դեպքում 3 ամիս։ Հանձնաժողովի անդամների թիվը որոշում է ազգային ժողովը։ Իմ քայլը Բարգավաճ Հայաստան, Լուսավոր Հայաստան խմբակցությունները էթիկայի հանձնաժողով ձևավորելու նախաձեռնությամբ հանդես չեն եկել։ Չնայած 4-րդ նստաշրջանի ընթացքում նրանց ներկայացուցիչների մասնակցությամբ տեղի է ունեցել 3 աղմկոտ միջադեպ, 3 դեպքերն էլ մասնակիցները համարել են սադրանք։ Քրեական ենթամշակույթի քրեականացում առաջարկող նախագծի քննարկմանը Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը կառավարությանը խորհուրդ տվեց։ Այդ գողական բառի հետ էլի 3 տարով բաղկացած հասկացում կա, լավ կլինի այդ դրա դեմ պայքարել։ Ես հույս ունեմ, որ Բարգավաճ Հայաստանի անունից ինչ-որ մեկը այստեղ պիտի ներողություն խնդրի այ իրենց գործընկերոջ այս խայտառակ պահվածքի համար։ Հանգիստ, դալիճում լրություն։ Ուզում եք ռազմոր կանեք, հաստեր, չէ ուրեմն նստեք տեղը։ Ազգային ժողովի նախագահը կիրառեց կանոնակարգ օրենքով սահմանված կարգապահական միջոց։ Բարգավաճ Հայաստան խմբակցության 4 պատգամավոր մինչև օրվա ավարտը հեռացվեցին նիստից, զրկվելով դահլիճում լինելու իրավունքից։ ԲՀԿ-ից միջադեպի համար ներողություն չխնդրեցին, ասացին սադրանք է եղել։ Արդեն որ 3-րդ անգամ պան Բաբաջանյանը սադրում է։ Սադրում է ուղիղ։ Սադրում է անուղիղ։ հազար ընտանիքի 100,000 դրամ օգնություն, 470,000 թոշակառուի, 1 ամսվա հավելյալ թոշակ։ Էդմոն Մարուկյանի այս առաջարկությունը կառավարությանը իմ քայլից Ալեն Սիմոնյանը անվանեց պոպուլիզմ։ Նրան հակադարձեց Լուսավոր Հայաստանից Անի Սամսոնյանը։ Նրան նույնիսկ սեփական թիմում լուրջ չեն ընդունում, ուր մնաց մենք եւ ժողովուրդը լուրջ ընդունենք։
Տիկին Սամսոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ամուսնացած եմ, առաջարկում եմ իմ մասին ավելի քիչ խոսել, բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանելու եմ ձեր փեշի հետևում պահկված Էդմոն Մարուկյանին։ Հոգնած դու ես, չի կարելի, Բարոն Մարուկյան, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի, հոգնած տրապկա, չի կարելի, տրապկա ասես, դրանից առաջ կարծում եք չլսեցի, որ ասեցիր այ հոգնած, Բարոն Մարուկյան, չի կարելի այդպեսի սադրանք անել, հետո ակնկալել, մի րոպե, ես եմ նիստավարում, ես կորոշեմ ինչ անել։ Ազգային ժողովի նախագահը որևէ կարգապահական միջոց չկիրառեց, նախազգուշացում չարեց, դահլիճից չհեռացրեց։ Ավելի ուշ պատգամավորները կատարվածի համար ներողություն խնդրեցին քաղաքացիներից։ Պատգամավորների միջև բախման առիթը կառավարության ծրագրի վերաբերյալ իմ քայլական պատգամավոր Բաբկեն Թունյանի ելույթներ։ Սոցիալական ցանցերում մի բայնաս ունա, որ ժողովուրդ, ձեր բանկային գաղտնիքները պաշտպանված չեն, ձեզ հետևում են։ Ուրեմն ով այդպես է կարծում, ինքը կամ բութ է, կամ սրիկա է։ Ասեմ այդ բաները, որ ասում եք, դա լարվածություն է առաջացնում։ Պարոն Միքայելյան, հոպար չեմ ձեզ համար, մարդուն ասեի հոպար, ես ձեր համար հոպար չեմ։ Ինչ է գցել։ Ինչ։ Հարգելի գործընկերներ, վերադարձեք։ Այ վիզը կտրողը չի ծնվ, հերիք աստե շմայսություն անես է։ Ես տեն թաթվում է, հայտարում եմ ընդմիջում։ Մենք հիմա կլքենք իստերի դարիքը, և ապագայում մենք կախված քաղաքական գնահատականներից և հետևանքներից, կանենք եզրահանգումներ։ Տեղի ունեցածը այլ կերպ, քան սադրանք, կստմնելի սադրանք, ես չեմ կարող կներեք անվանել։ 10 օր անց Լուսավոր Հայաստանի պատգամավորները վերադարձան դահլիճ, բայց միջադեպը չունեցավ ոչ քաղաքական, ոչ էլ իրավական հետևանք։ Փորձում են գտնել այնպիսի կարգավորում, որը թույլ կտա հանձնաժողով ստեղծել ոչ թե կոնկրետ մեկ, այլ էթիկային առնչվող բոլոր դեպքերը քննելու համար։ Գործընթացը դանդաղում է, որովհետև ի հայտ են գալիս նոր խնդիրներ։ Օրինակ, էթիկայի համապարփակ կանոնագրքի բացակայությունը, բարեվարկության ողջ համակարգի հատվածականությունը։ Ամռան ամիսներեք օգտագործենք այս խնդիրների լուծումը կգտնենք, որպեսզի աշնանը անդարդ միջավայրում ստեղծենք էթիկայի հանձնաժողով։ Իմ քայլից տեղեկացրել են նախագիծ պատրաստելու մասին։ Ասել են, որ Էթիկայի հանձնաժողովը նախորդ գումարման նման գործելու է մշտական հիմունքներով, բայց որևէ նախագիծ Լուսավոր Հայաստանին չի ներկայացվել։ Էթիկայի հարցում իրավիճակ կփոխվի, եթե իմ քայլի պատգամավորները չզրպարտեն, չկոպտեն և իրենց վիրավորանքներով պատասխան վիրավորանքների առիթ չտան։ Ամեն բան կախված է քաղաքական մեծամասնությունից։ Եթե այնպիսի լուրջ խախտում լիներ, որի հարցով արժեր հանդես գալ Էթիկայի հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ, մեր խմբակցությունը կքննարկեր և կաջակցեր դրա ձևավորմանը։ Ես գուցե տեսել եմ դրա անհրաժեշտությունը, բայց կարևոր է խմբակցության միասնական դիրքորոշումը։ Վստահ չեմ, թե Էթիկայի հանձնաժողովի կարգավիճակի փոփոխությունը կփոխի դրա բովանդակությունը։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է ներքին Էթիկայի կոդեքս ունենա։